zaman yapıldan güzel olan şanaklar ve şanaklar kovacaksın. Ճանաչել եմ ոչակել Իսակ Մարտիրի Մարտիրոսյանի անմեղությունը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 173-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին և 2-րդ կետերով առաջադրված նախագծում վերանշան անձնակի կատարման դրա մասնակցություն ապացուցված չլինելու պատճառաբանությամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի առաջին մասով առաջադրված նախագծում անձնագործության դեպքի բացակայության պատճառաբանությամբ Իսակ Մարտիրի Մարտիրոսյանին ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ և 3-րդ կետերով նախատեսված հանցագործությունների կատարման մեջ։ Դրա նկատմամբ նշանակել պատիժ ազատազրկում 6 տարի ժամկետով անձնական ուղի բնակարանում, բայց ոչ ավել, քան 728,180 ՏՀ դրամի չափով։ Իսակ Մարտիրոսյանի պաշտպանության սկիզբը Աշխարհակել 2013 թվականի նոյեմբերի 14-ից դրա նկատմամբ որպես խափանիչով ընդգրված կանոնավորումը դրվել անկոտով, ինչպես նույն դատավարժ օրինական ուժի մեջ մտնել։